Բարև ձեզ, սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մեհրաբյան։ Բարև ձեզ, պարոն Կիրակոսյան, շնորհակալ եմ հրավերի։ Ես եմ շնորհակալ, որ ժամանակ եք գտել եւ տրամադրել։ Խոսելու ենք ընդհանրապես գլոբալ աշխարհաքաղաքական զարգացումներին, որոնց մենք ականատեսն ենք լինում Մյունխենի համաժողովից հետո։ Չթվարկելով այդ իրադարձությունները, դրանց մասին շատ ենք խոսել, միանգամից հարցնեմ ձեր գնահատմամբ ինչ է կատարվում։ Կոնկրետ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության հետ դատելով այն հայտարարություններից, ըստ որոնց նվազեցվում կամ ընդհանրապես արգելափակվում են Ուկրաինային տրամադրվող օգնությունները, կարող ենք հստակ արձանագրել, որ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունը այս հարցում փոփոխության է ենթարկվել։ Տեսեք, եթե դնենք դուրս բոլոր մեր համակրանքներն ու հակակրանքները, նաև այն, թե որքանով է այն մեզ հաճելի կամ հակառակը, փորձենք արձանագրել։ Տեսեք, այս ամենը ես առիթ ունեցել եմ դրա մասին ասելու մամուլի հետ իմ նախորդ շփումներում, այնուամենայնիվ Թրամփի վարչակազմը դա հանրապետական վարչակազմ է, որի ի հայտ գալը ընտրողների քվեով, հա, սովորաբար լինում է այն ժամանակ, երբ առաջանում է զգացում, որ երկիրը մտել է տևական հյուծող պատերազմի մեջ։ Կարևոր չի դա այդպես է, թե դա այդպես չէ, բայց այդ ընկալումը կա։ Դա միշտ բերում է հանրապետական վարչակազմի իշխանության գալուն, իսկ գալուց էլ հանրապետական վարչակազմը ուղղակի ֆիքսում է իրողությունները եւ հենց այդ իրողությունների հիման վրա դադարեցնում է պատերազմը։ Օրինակ բերենք, վերջին 45 թվականից հետո Կորեական պատերազմը, հա, Հարի Թրումենի նախագահության օրոք այն սկսվեց, գործը հասնում էր նրան, որ գեներալ Դագլաս Մակարթուրը ուղղակի ոնց որ վերջնագիր էր ներկայացրել վարչակազմին Չինաստանի դեմ ատոմային զենք կիրառելու։ Կորեական պատերազմի համատեքստում։ Եվ գալիս է եւս մեկ գեներալ իշխանության Դուայթ Այզենհաուերը, հանրապետական, եւ ուղղակի հենց ֆիքսված սահմանագծով, դե ֆակտո սահմանագծով, որը 38-րդ այդ միջօրեականի հետ էր համընկնում, ուղղակի սառեցրեց պատերազմը։ Բայց դա արեց նաեւ իր ուժային դիրքերը ֆիքսելով այնտեղ, հա, տեղակայելով զորքեր, տալով անվտանգության երաշխիքներ Հարավային Կորեային, ընդ որում դրանք շատ ավելի ուժեղ են, քան ՆԱՏՕ-ի 5-րդ հոդվածը։ Դա մեկ, երկրորդը Վիետնամի պատերազմը, որ ահագնացավ, հասավ իր գագաթնակետին Լինդոն Ջոնսոնի նախագահության օրոք, նա իդեպ Ջոն Քենեդիի փոխնախագահն էր եւ այդ սպանության հետ կապված էլ հենց Ստանձնես նախագահի պարտականությունը, իսկ հետո եւս 1 ժամկետով վերընտրվեց։ Գալիս է Նիքսոնը հանրապետական եւ ըստ էության դադարեցնում պատերազմը, նաեւ Քիսինջերն էլ չինական տրեքն է առաջ տանում, ըստ էության նաեւ նախադրյալներ ստեղծելով սառը պատերազմում բեկում մտցնելու համար։ Եվ Ռոնալդ Ռեյգանը արդեն այս սառը պատերազմի հետ կապված այդ Իրանի հեղափոխությունը, Աֆղանստան ներխուժումը եւ այլն, այդ ամենը այո բերում է նրան, որ այո գալիս է Ռոնալդ Ռեյգանը եւ ուզում է վերջ դնել ուղղակի սառը պատերազմին եւ դա անում է, այսպես ասենք էլի, խաղաղություն ուժի դիրքերից։ Այո, ֆիքսում ենք իրողությունը, բայց ես ուժով եմ քեզ պարտադրելու, այո, թեկուզ այս իրողության վրա, բայց որ դու դադարեցնես այս պատերազմը։ Ես տպավորություն ունեմ, այստեղ մի քիչ այսպես մոդիֆիկացված տարբերակն է ձևավորվում, այսինքն եղած սահմանագիծը ֆիքսվում է, բայց պարտադրանք կա պատերազմը դադարեցնելու։
Ամեն ինչը հիմա պետք է դիտարկել այդ համատեքստում եւ այդ տրամաբանության մեջ։ Ներեցեք, բայց թույլ տվեք նկատել, որ այս բaragայում մենք կարծես թե գործ ունենք ոչ միայն եւ ոչ այնքան պատերազմը դադարեցնելու հետ, կդադարի թե ոչ մենք առաջիկայում կտեսնենք բանակցություններ լինելու են, տարբեր մոտեցումներ կան, այնտեղից Ռուսաստանը այլ բան է ասում, Միացյալ Նահանգներն այլ։ Այսինքն խոսքը ոչ միայն եւ ոչ այնքան պատերազմը այս բանին դադարեցնելու մասին, այլև գլոբալ անվտանգային ճարտարապետությունը փոխելու։ Մի կողմից փլուզելու, մյուս կողմից նորի, տեսեք, Միացյալ Նահանգների նախագահը հիմա դիտարկում է ՆԱՏՕ-ին Միացյալ Նահանգների անդամակցության ձևաչափի փոփոխության հարցը եւ առաջնահերթություն է տալիս կարծես թե այն երկրներին, որոնք բավարարում են ՆԱՏՕ-ին ֆինանսավորելու իր պատկերացրած չափանիշները։ Տեսեք, սա ինչ խնդիր է առաջացնում Եվրոպայում։ Միացյալ Նահանգները ուղղակի, այսպես ասենք, մոնետիզացնում են իր ծառայությունները գլոբալ անվտանգություն ապահովելու համար։ Այս տրամաբանության մեջ է տեղավորվում ամեն ինչ։ Չեմ ասում դա ճիշտ է, սխալ է, հաճելի է, տհաճ է։ Բայց սա է, բոլորին ստիպում է շատ ծախսել իրենց անվտանգության վրա, մնացածն էլ ասում է շատ կծախսես, կգամ կօգնեմ։ Չես ծախսի, դե ուրեմն քեզ պետք չի, գալիս եմ ինչ օգնեմ։ Սա կարող է բերել ընդհանրապես ՆԱՏՕ-ի փլուզման։ Չէ, չի բերելու ՆԱՏՕ-ի փլուզման, սա բերելու է ՆԱՏՕ-ի վերափոխման, որտեղ Ատլանտիկայի արևելյան ափ շատ ավելի մեծ դերակատարում կունենա ընդհանուր տրանսատլանտյան անվտանգության ապահովման գործում, այսինքն սա լինելու է ոչ թե ամերիկյան պրոտեկցիա, որպես այդպիսին, հա, այլ սա լինելու է այո երկու ափերի առնվազն պարիտետային դաշնակցություն։ Նկատի ունեք Միացյալ Նահանգներ եւ Եվրոպա պլյուս ընդ որում, ոչ միայն Եվրոպական միություն։ Հասկանում եմ։ Այո։ Եվրոպական համայնք ասենք։ Այո։ Եվրոպա պլյուս։ Այսինքն ձեր տրամաբանությամբ այնինչ հիմա կատարվում է Եվրոպայում այս հավաքները, քննարկումները եւ այլն, սրանք ինչ որ ՆԱՏՕ-ի նման անվտանգային նոր համակարգ կառուցելու մասին են, թե ՆԱՏՕ-ից դուրս գալու մասին չեն։ Մեկ։ Երկրորդ ամենակարևորը։ Երկրորդը սա այն է, որ ՆԱՏՕ-ի եվրոպական թևը այո ինքնակազմակերպվում է, այո ձևավորում է առնվազն ավտոնոմիզացիայի կառույցներ, հա, եւ ՆԱՏՕ-ից դուրս թե ՆԱՏՕ-ի ներսում։ Ասում եմ ՆԱՏՕ-ում ավտոնոմ առնվազն, իսկ մնացածը թողնելով Ամերիկայի հայեցողության կամ թողնելով միջակայք, որ ներամերիկյան կոնյունկտուրայի արդյունքում Եվրոպան ցնցումներ չունենա։ Սա է տրամաբանությունը։ Էլ եմ ասում, այս քանի գագաթնաժողովներ եղան, քանի հայտարարություններ, աճ կամ ձախ շեղումներով, չգիտեմ, զիգզագներով եւ այլն, բայց որևէ խոսակցություն որևէ մեկի կողմից չի եղել ՆԱՏՕ-ից դուրս գալու մասին։ Բոլորը, որովհետեւ շահագրգռված են, որ ՆԱՏՕ-ն շարունակի գոյություն ունենալ։ Հիմա հարցը ՆԱՏՕ-ի ներսում հարաբերությունների մոդուսի փոփոխության մասին է։ Եվ այո, Եվրամիությունը, Եվրոպան, Եվրոպա պլյուսը պետք է ավելի շատ փող ծախսի իր եվրոպական անվտանգության վրա։ Սա շատ բնական տրանսֆորմացիա է, որի հետ տեղին են այն խոսակցությունները, թե Եվրոպան դառնում է ինքնուրույն ոչ միայն տնտեսական, մաքսային, քաղաքական, այլև ռազմական, պաշտպանական համակարգ։ Դա պատմական օրինաչափություն է, որ դա այդպես պետք է լինի եւ անխուսափելի է, որ դա այդպես պետք է լինի։ Այո, բայց դա չի նշանակում, որ Եվրոպայի եւ Ամերիկայի պատմական դաշինքը, որի ակունքներն են Միացյալ Նահանգների, ավելի ճիշտ ամերիկյան գաղութների անկախության պատերազմից սկսած, որը պատերազմ էր ընդդեմ եվրոպացիների, որոշ եւ Ամերիկան անկախացավ շնորհիվ
որոշ շատ կոնկրետ հերոս եվրոպացիների։ Այո, եւ որովհետեւ այդ դաշինքը հիմնված է ազատության սրբազան գաղափարի վրա, որը ուղղակի ամենակարևորն է որպես գաղափար, որը համապատասխանում է ընդհանրապես մարդ հարարածի բնույթին։ Այսինքն դուք հնարավոր կամ հավանական չեք համարում կամ քիչ հավանական եք համարում, որ ՆԱՏՕ-ի ձատ եվրոպական համայնքը ստեղծում է իր անվտանգային համակարգը։ ՆԱՏՕ-ից զատ եւ այո եւ ոչ։ Այնքանով զատ, որ դա անում են եվրոպացիներն առանց Ամերիկայի, բայց ոչ զատ, որովհետեւ մեկը ՆԱՏՕ-ից դուրս չի գալիս եւ ՆԱՏՕ-ի առաքելությունը որևէ մեկը չի շղթում ոչ Եվրոպայում, ոչ Ամերիկայում։ Ուղղակի կրկնեմ, Միացյալ Նահանգները փոխում են անվտանգության քաղաքականության մեջ իրենց ծառայությունների պայմանները, այսպես ասենք։ Եվ այդ պայմաններն էլ այնպես չի, որ անընդունելի է Եվրոպայի համար։ Եվրոպան հենց դա է անում։ Մեծացնում է անվտանգության եւ պաշտպանության ծախսերը, միավորում է ջանքերը։ Եվրոպական անվտանգության համար ներկայումս թիվ 1 պրոբլեմ հանդիսացող եւ սպառնալիք հանդիսացող Ռուսաստանի զսպմանը ուղղված քայլեր է ձեռնարկում Եվրոպան։ Ռուսաստանի ագրեսիային դիմագրավող Ուկրաինայի համար անվտանգության երաշխիքները նախապատրաստում տալ Եվրոպան, բայց այստեղ այնպես չի, որ Ամերիկան որևէ մասնակցություն չունի կամ չի ունենա։ Ամերիկան մի բան ասում, չկռվեք։ Նույնիսկ հենց բանակցությունները սկսի, ռազմական օգնությունը կվերսկսի։ Սա է ասում։ Հետախուզական աջակցությունը կվերսկսի։ Ես չգիտեմ, ամսի 11-ին Սաուդյան Արաբիայում տեղի է ունենալու հանդիպում Թրամփի եւ Զելենսկիի թիմերի միջեւ։ Օրակարգը մոտավորապես բաց մամուլով տրվածի սահմաններում է հասկանալի, իսկ ելքն էլ դե վերջո ոչինչ կանխորոշված չէ։ Ելքը կանխորոշված չէ, բայց տարբեր մոտեցումներ կան։ Ռուսաստանը այնտեղից հայտարարում է, որ Ռուսաստանին անհրաժեշտ են Ուկրաինայում կարգավորում այնպիսի պայմաններ, որոնք կապահովեն Ռուսաստանի կայուն զարգացումը խաղաղության եւ անվտանգության պայմաններում։ Մեզ պետք է լինի խաղաղության այնպիսի տարբերակ, որը մեզ կբավարարի եւ որը պատմական երկարատև հեռանկարում կապահովում է երկրի անդորը։ Մեզ ուրիշներից ոչինչ պետք չէ, բայց մերը չենք տա։ Ձերը ո՞րն է։ Չէ, դա գիտեք ինչ, այնինչ ասում է Ռուսաստանը, դա խաբեություն է, ընդ որում հիտլերյան մակարդակի խաբեություն, ստոր խաբեություն, եւ այս ամենը լուրջ ընդունել, ունես լուրջ քննարկել իբրև ճշմարտություն, բայց իրենց ճշմարտությունը չի կարելի։ Դա ճշմարտություն չէ, որովհետեւ Ես միայն Ռուսաստանի արձագանքը նշեցի, բայց Ռուսաստանի արձագանքը հետեւյալն է։ Երբ Կորեայում նրանք ինտերվենցիա կազմակերպեցին իրենց աճացրած, բուծած այդ կոմինտերնի թափթփուկների միջոցով, նույնն էլ անում էին Չինաստանում, ընդ որում որ մինչև հիմա դրա հետևանքն այդ կոմկուսն այնտեղ դրա համար է հայտնվել միայն, ուրիշ որևէ տեղից չի ծալել, հա։ Երբ պատերազմը դադարեց, որևէ մեկը սովետի առաջնորդների թույլտվություն չհարցրեց, չէ, Կորեայում զորք տեղադրելու է թե չէ, անվտանգության երաշխիք տալու է թե չէ, կամ էլ ձեր դուրը գալիս է թե ոչ։ Եվ չի լինելու, այսինքն այնտեղ այսպես ասեմ, նազուտ ուզեր այո հիմա կանեն, իրենց դիրքորոշումը մի քիչ թանկ կփորձեն ծախել, ի տարբերություն ամերիկյան կողմի, որը դա չարեց, միանգամից համ ՆԱՏՕ-ի անդամակցության հարցում միանգամից ասաց ձեռք եմ քաշում, եւ երկրորդը Ուկրաինայի տարածքային ամբողջականության մասով նույնպես ասացին մենք ձեռք ենք քաշում այս գիծը, որը կա, սա ենք ֆիքսում։
Լավ, հիմա ես ուզում եմ էլի վերադառնանք չեն անում, վերադառնանք Եվրոպա եւ հասկանանք այստեղ ինչ վերափոխումներ, ինչ փոփոխություններ են լինում եւ ինչի մասին է Ֆրանսիայի նախագահի ուղերձը։ Փոքր շտատից հետո շարունակենք, վերադառնանք վայրկյաններ անց։ Հիշեցնեմ, սա Ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես զրուցում եմ Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Պարոն Մեհրաբյան, մենք խոսում էինք Եվրոպայում տեղի ունեցող փոփոխությունների մասին, հատկապես անվտանգային ճարտարապետության փոփոխությունների, ինչի մասին էր Մակրոնի ուղերձը։ Սա պատմական ուղերձ էր, որը կանխորոշելու է եվրոպական քաղաքականության առաջիկա տարիները, եթե ոչ տասնամյակները։ Սա այդ հիմնական ուրվագծերն էր, որ տրվեց։ Նաև գնահատական տրվեց Ֆրանսիայի այսպես հետ պատերազմական անցյալում վարած քաղաքականության Դեգոլի, Պոմպիդուի, Ժիսկար դ'Եստենի, Միտերանի, որ այո, Ֆրանսիան արևմուտքի մաս է, Եվրոպայի մաս է, բայց Ֆրանսիան սուվերեն է։ Ֆրանսիան ավտոնոմ է։ Եվ ոչ միայն Ֆրանսիայի մասին էր խոսում, այլև Եվրոպայի ճակատագրի, որ չպետք է որոշում գանք դրանից ինչու Ֆրանսիան։ Հա, եւ այո, Ֆրանսիան հենց այդ իմաստով մասը լինելով այն երամիասնական առաջնորդության, որը ձևավորվել է մեծ Եվրոպայում, հա, անձինս Փարիզի, Բերլինի եւ Լոնդոնի, այո, Ֆրանսիան նաեւ իր առաքելությունն է համարում ապահովելու ամենայն դեպս վճռորոշ դեր ունենալու ապահովելու Եվրոպայի անվտանգությունը։ Եվ այստեղ եմ ասում, հենց Ֆրանսիան, որովհետև ունի այդպիսի քաղաքական հետագիծ ըստ Մակրոնի, հա։ Իսկ տպավորություն է, որ Ֆրանսիան է դառնում եվրոպական անվտանգային նոր ճարտարապետության առաջնորդը, ասենք։ Երամիասնական առաջնորդության 1/3-ը կարևոր, որովհետև այստեղ երեքի դերն էլ ունիկալ է ուղղակի։ Բրիտանիան իր միջուկային պոտենցիալով, որովհետև միայն Ֆրանսիային բավարար չի լինելու, նաև իր էքսկլյուզիվ հարաբերություններով Եվրոպայից դուրս գտնվող առանցքային կարևորության գործընկերների հետ։ Եվ Գերմանիան, որ առաջատար տնտեսությունն է։ Իսկ եվրոպական այս փոփոխվող անվտանգային ճարտարապետությունը մոտավորապես ինչ շրջանակներում կլինի, արդյոք կներառի նաև մեր տարածաշրջանը, Հայաստանը, այս պարագայում շատ կարևոր է, հարցը թե կներառի Հայաստանը, թե եվրոպական անվտանգային նոր ճարտարապետության համար առանձնապես գրավիչ չի լինի մեր տարածաշրջանը, հատկապես Հայաստանը իր անվտանգային խնդիրներով, որ անվտանգության սպառող պիտի դառնա, ոչ թե մենք մոտեցանք այն հարցին, հանուն ինչի ընդհանրապես այս խոսակցությունը իմաստ ունի տանը։ Այո, խոսքը, որովհետև այս ամենում, ինչի մասին էլ որ մենք խոսենք, այս ամենը չունի որևէ գործնական նշանակություն, եթե այն մեր մասին չէ։ Այո, մենք այս ամենից նայում ենք Երևանից եւ նայում ենք Հայաստանից, նայում ենք հանուն Հայաստանի։ Սա աքսիոմատիկ է եւ պետք է լինի աքսիոմատիկ։ Եվ ուրեմն հաշվի առնելով այն, որ այս ռազմավարական բաղկացուցիչը եւ կշիռը, հա, ռազմավարության, ընդհանրապես քաղաքական բովանդակության մեջ Եվրոպայի գնալով մեծանում է եւ մեծանալու է, Եվրոպայի ընդլայնման բոլոր ծրագրերը իրենց մեջ, այո, կրում են ռազմավարական նշանակություն եւս հենց այս համատեքստում եւս։ Ասում եք կգա, կներառի, թե չի գա, չի ներառի, որ նստենք թախտին, սպասենք բախտին կամ կգա կամ չի գա։ Ինչ պիտի որովհետև մեզանից կախված չի։ Ինչ պիտի անենք։ Մենք ուզում ենք որ գա, թե մենք ուզում ենք որ չգա։ Եթե ուզում ենք որ գա։ Չէ, եթե չէ։ Եթե ուզում ենք որ գա, ուրեմն ըստ այդմ մեր քայլերը բոլորը պետք է բխեն այդ տրամաբանությունից։ Որում այնպես չէ, որ չէ, դե գիտեք ինչ, մենք ԵԱՏՄ-ել ենք ուզում, ընդել ենք խորացնում, ընդեղ ընդլայնում ենք, ընդեղ, չգիտեմ, տնտեսությունը առանց չենք խոսում, ներողություն, ամեն ինչը
ուրեմն տնտեսությունը մեր անվտանգայնացված է։ Մեր տնտեսական քաղաքականությունը ուզենք թե չուզենք անվտանգայնացված է։ Այնպես չի, որ դուք անվտանգությունը ուզում եք, բայց տնտեսությունն էլ այդ անվտանգության շուրջ բանակցությունների կամ երկխոսության ձեր պարտներին ասում եք, հա, բայց ես պետքա այնտեղ փող աշխատեմ։ Տենց կարող է երկար չքաշի։ Մեկ ուրիշ օրինակ ես բերեմ։ Այո։ Որոշում կայացվեց, ըստ որի ՆԱՏՕ-ում Հայաստանի ներկայացուցիչը համատեղության կարգով նաև Եվրամիությունում ռազմական կցորդ է։ Սա ձեր ասացի տրամաբանության մեջ է, թե ինչ որ չնստենք թախտին եւ այլն։ Այո։ Ես ողջունում եմ կառավարության ընդունած այդ որոշումը, այդ քայլը, որ հենց դա էլ արվեց հենց այդ օրը, այսինքն 3, երբ Եվրամիությունը հավաքվել էր հերթական գագաթնաժողովի եւ որի ընթացքում ընդունվեցին պատմական որոշումներ, այդ թվում նաեւ 800 միլիարդ եվրո ծախսերը Եվրամիության համար Rearm Europe, այդ ծրագիրը։ Այո, Հայաստանը պետք է շատ գործնական երկխոսություն սկսի անվտանգության եւ պաշտպանության ոլորտում Եվրամիության հետ եւ Եվրամիության այդ, այսինքն մեծ Եվրոպայի այդ երամիասնական առաջնորդության հետ։ Մենք նաև մեր հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ պետք է որևէ միլիմետր անգամ չպետք է տուժեն, ավելին ես այստեղ ընդլայնելու շատ մեծ պոտենցիալ եմ տեսնում։ Դա ոչ միայն այն միջուկային ծրագիրն է, որը մենք օր առաջ պետք է վերջնականացնենք եւ մեկնարկը տանք արդեն գործնական մեկնարկը տանք։ Այո։ Եվ իհարկե մեր հանքարդյունաբերության հետ կապված։ Ես ուզում եմ հիշեցնել, որ այդ ամուլսարի հետ կապված Միացյալ Նահանգների դեսպանության արձագանքը դա նույն օրն էր, երբ Զելենսկին Թրամփի հետ պետք է Սպիտակ տանը հանդիպեին եւ կնքեին այդ համաձայնագիրը։ Մերը փաստորեն ստացվեց, այնտեղ չստացվեց։ Հիմա տեսեք, մենք այո այդ ուղղությամբ մեր քայլերը պետք է իրականացնենք, այո, այստեղ տրոցենկոների նման սանկցիաների տակ գտնվող պղտոր բիզնեսներ Հայաստանում անելիք չեն կարող ունենալ։ Մենք այն էլ նախնադարյան տեխնոլոգիաներով, մենեջմենտի քարանձավային մակարդակով մշտական խնդրեմ ու հետնել ինքնին այդ ամենը, որ այսպես ասենք, հիմնավորում հանդիսանա պարոն Կոպիրկինի ավել պակաս դուրս տալու համար։ Լավ, աչուց։ Պարոն Մերաբյան, մենք խոսեցինք նոր անվտանգային ճարտարապետության մեջ Հայաստանի տեղի մասին եւ Հայաստանի անելիքների մասին, իսկ եթե դիտարկենք մեր տարածաշրջանի երկրները, Հայաստանը այդ նոր անվտանգային միջավայրում միայնակ է լինելու, թե մյուսներն էլ։ Միայնակ չի կարող լինել, միայնակ չի կարող լինել։ Վրաստան, Ադրբեջանը ոնց որ թե հեռու կմնա այս ամեն ինչից, գոնե այսպես տեսանելի հեռանկարում, բայց Վրաստանը կցանկանա։ Ներեցեք, բայց հնարավոր է որ Ադրբեջանը հեռու մնա այն պարագայում, երբ որ Ֆիդանը հայտարարում է, թե Թուրքիան, հա, հայտարարում է, թե ՆԱՏՕ-ի փլուզման դեպքում Թուրքիան Եվրամիության անվտանգային համակարգում տեղ ունենալու խնդիր ունի։ Այո։ Այդ ժամանակ, երբ որ տեղի կունենա այն ինչի մասին խոսում է Ֆիդանը, ինչին ես չեմ հավատում, ժամանակին նոր կխոսանք, բայց այս իրավիճակում առայժմ նման բան չկա, բայց եվրոպական պաշտպանական կառույցը, որը ձևավորվում է, այդտեղ Հայաստանի ներկայության հետ կապված Երևանը ինքը պետք է նախաձեռնի երկխոսություն օր առաջ։ Եվ այո, այդ քայլը ռազմական կցորդն այնտեղ կա, ես հուսով եմ, որ պատրաստված
զինվորական այդ պաշտոնն այնտեղ կստանձնի հաշվի առնելով այն ահռելի ծավալ աշխատանքի, որը պետք է արվի եւ կոմունիկացիայի այդ աշխատանքը եւս Հայաստանը պետք է օր առաջ այդ երկխոսությունը սկսի։ Ես նույնիսկ համարում եմ, որ հենց այդ հարցով այո, կառավարությունը պետք է հատուկ ներկայացուցիչի պաշտոն սահմանի, չգիտեմ, հատուկ բանագնաց նշանակի, այնպես ինչպես Թուրքիայի հետ մեր երկկողմ բանակցություններն։ Սա կենսական նշանակություն ունի մեզ համար եւ ունենալու է։ Որովհետեւ Եվրոպան ֆիքսում է իր գլխավոր սպառնալիքը Ռուսաստանն է։ Եվ այդ իմաստով այո մենք համախոհ ենք Եվրամիության հետ։ Իսկ դա նշանակում է, որ այդ սպառնալիքը դիմագրավելու գործում մենք այո պետք է լայն դաշտ կա միավորելու մեր ջանքերը։ Տրամպի թեթև ձեռքով Չի մասին է խոսքը։ Էլ ավելի լարվեցին եվրոպական համայնք Ռուսաստան հարաբերությունները։ Եվրոպան է Ռուսաստանին համարում սպառնալիք, Ռուսաստանն է Եվրոպային ասում, որ այդ ձեր հայտարարությունը մեզ համար է սպառնալիք։ Տեսեք, հա, Ռուսաստանն էլ հիշում է Նապոլեոնին, Մակրոնին համեմատելով Նապոլեոնի հետ, բայց չի ասում Նապոլեոնը առաջինը, թե երրորդը, որովհետև դրանք տարբեր պատմություններ են։ Խոսքը եթե Բոնապարտի մասին է, Նապոլեոն առաջինի, հա, այո, դա հայտնի է, բայց Նապոլեոն երրորդի մասին Ռուսաստանը չի սիրում հիշել, դա Ֆրանսիայի այն ղեկավարն էր, որ յորոք Ղրիմի պատերազմում ֆրանս-բրիտանական կոալիցիան ջարդեց Նիկոլայ առաջինի ողնաշարը այնտեղ, որից հետո ինքը գնաց եւ ինքնասպանվեց։ Հիմա Սաուդյան Արաբիայում ինչ սպասենք։ Սաուդյան Արաբիայում ինչ սպասենք։ Տեսնենք Միացյալ Նահանգները որքանով են միտված իրականում տանել առաջ այս բանակցությունները, որովհետև ռուսները չեն ուզում խաղաղություն, բայց ուզում են պատերազմի խաղաղություն չստացվել այնպես ստացվի, որ այդ մեղքը գցեն Ուկրաինայի վրա։ Սա են ուզում ռուսները։ Եվ հիմա կարևոր է հասկանալ, ռուսներին խաղաղությունը կդառնա շահեկան միայն այն ժամանակ, երբ ռուսները կզգան, որ այլևս չեն կարողանում շարունակել պատերազմը։ Ռուսաստանը հիմա իրոք չի կարողանում չի կարողանա շարունակել պատերազմը, բայց Պուտինին դա այդպես չի թվում, ամբողջ խնդիրը սա է։ Նիկոլայ առաջինին էլ էր այդպես թվում, տարիներով, տասնամյակներով ժանդարմ էր, այն դեկաբրիստների ծեծից սկսած նա եկավ իշխանության եւ ժանդարմ Եվրոպայի մնաց մինչեւ վերջ, մինչեւ ինքն իր վիզը ջարդեց իր այդ պնդաճակատության հետ կապված, որից հետո իր որդին եկավ եւ միանգամից ինչ արեց, այո, ռեֆորմներ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա Ազատ զրույցներ Free News-ի եթերում ես զրուցում էի Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ, կհանդիպենք։